հրաշք քաղաք, մշակույթի քաղաք, վախտին զարգացած, յոլու խայդա տեսած, պատվով ապրած, այց հմի զարգված ու զրգված քաղաք, ինչքան դարդու ցավ տեսար, ու այդ ցավի զորից սիրդը ճմլվավ, հոգի դալիկ տվեց, բորբոքվավ, իսկ ժողովուրդդ, հե, ժողովուրդ էլ սարդ ծնողի լավ դաստիրագություն ստացած հալալ կատնակեր երեխու նման լուր կսպասե, հաշես ինչի կսպասե, ախր սպասելուց մարդու աչքը ջուր կկտրի հողու, զարմանալուն էլ են է, որ հույսով կսպասե, լավ աբակա ունենալու, գործրածը ետ բերելու հույսով, ինչ է թե իրան ես էլ 20 տարի է 20 օր լավ կեղնի, ես ինչ երազի մեջ ես ժողովուրդ, ծախր հենց է տսողների թետև ձերով է, որ լեննականցում մեկը երկուս չի տարնա է, վաղթնի որ զարդնիս, հլ ինչքան պտի համբերես ու տանիս վերից եկած սուտը, վիրավորանքն ու արհամարանքը, ծոբը լեննականցում նամուսն ու աբուրն ուր մնաց, է, վաղթին Հայաստան աշխարհիս հայրաքաղաքներ Գյումրիս, հմի դարձրել են ռայոն, հբը մեր նման թասիբ ունեցող Գյումրեցու համար համոտ չէ իսպես վիրավորանք կուլ տալը, ծու հետ էլ հերիք չէ քաղաքս համեմատեցին կույր աղիկի հետ, որ պտի առանց խեղճի խայտի կտրես ու շպրտես, ծո խելքի հաշեք, դո մերնի մենորվան որ գուկայն մեր քաղաք, որ մեզնից շենք ու շնորք, խոնախին յոլ ու խայտով շայել ու ճամպել սորվեին է, չէ ինչ ռայոն, ինչ կույր աղիկ, ծո սարի պես քաղաքը սարկել եք ռագատ կիքար, ու ձեր ուզած վաղթը ամեն արժող չարժողի ձեռը կուտակ, դու ինչքան էլ փորձեք մեզի չտեսնելու տակ, չի ստացվի, որտև ռաստ գուկակ մեր թասիբին, ժողովուրդ ջան, վաղթն է ցույց տանք, որ մենք կորցնելու բան չունինք, ինչ որ ունենք ձեռներիցս տարան, բայց մե բան նոր չեն կռնարնի, հայդիկ մեր թասիբն է, թասիբ, թասիբ, ախր գիտես, իդիկ ինչ հզոր զենք է օղու, թասիբ ունինք աշխարը չունի է, վաղթնի որ կլուխներս վեր բռնած, բաց ճակտով, շիտակ հոգով, մեր թասիբը որպես զենք, ձեռներ սառնենք ու պայքարենք, ընոնց դեմ, ով կկասկած է մեր խելքին, հնարավորություններին, նամուսին ու աբուրին, հլ ինչքան պտի թույլ տանք, որ մեզի ձեռ առնի, է ձեռ առնելիք չէ, ծոբը ինչ է, որ ուրդիցս ես կերած խմած, բայց իրանց գործից բեխաբար ղալկ բարեպաշտների ու ջոջ ու պոճերի կղրկեն մեր քաղաքը իրանց բուրը հավաքելու, մեզի ղեկավարելու, դեղին չատոր ազատվի դրսից մարդ կղրգեն, ծոմ է հարցնողը մեղնի, մենք մեր քաղքի մեջ արժանավոր մարդիկ չունինք, որ թողնինք ուրուշները կան կալխներից նստի, է, օղուլ, հոգուտ խուլբա, ծո եսում տեղնին դրե մեզի, ծո ինչ հույսով գուկան մեր քաղաքը իրանց բուրը հավաքելու, փողի, յա, չեղնի մեզի հուզվորի կամ ծախվողի տեղ են դրե, գուզեն փողով մեր թասիբն ու աբուրն առնին, ու հետո էլ վրեքը սխնդան, թե ու դա այպես 30 արծաթով ծախվան, հայ, զադանի մայլեն եկե քյանդրբաս գուզեն խաղան, իդի եղնելու բան չէ, չէ, հերիք եղավ, ծոբոլ եղավ, թասիբը մեր հարստությունն է ժողովուրդ, ու այդ հարստությունը քրոշներով մենք չենք կռնածախե, հակառակը, այդ հարստությունը պտի դրսից խրկած ամեն մեկի աչքը կոխենք, ումպես կոխենք, որ իրանք իրանց ունեցած հարստության մասին մոռանան,
ու քորու բոժման գլուխներն առնին ու մեր քաղքից փախնին։ Ախր դուք մեր մատից փուշանող չեն ժողովուրդ, իրանց նմանները մենակ աջ ու ձախ հրամաններ տալ գիտեն, է իրանց գործը խոսքից են կողմ չի անցնում։ Չերս է ողորմածիկ բոլոզը մեզի աչքիդ վերևում կասող չպտի եղնի։ Դսից եկածներն էլ թող լավ իմանան, որ մեր գլխի վրա մենակ գյումրեցին կռնատեղ ունենա, որտև մենակ գյումրեցին կռնա գյումրեցուն թիգուն կեղնի, ծոտ դարդին դարմանեն է, նեղորվան հասնի ու մատիցը փուշան է։ Հա, ինչքան էլ մենք մեր աղ ու հացով աչքի ընկնինք, բայց կեղծ բարեպաշտների մեր ոճախի մեջ էլ չենք անդուրժե։ Hey, hey!